Բարև ձեզ, հարգելի հետևորդներ, շարունակում ենք մեր հերթական հաղորդումը։ Մինչև հաղորդման անցնելը կխնդրեմ ձեզ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին, սեղմեք զանգակ, դրեք լայք, մի քիչ կպեք հագուստիս ու ակնոցներիս, ասեք էդ ինչի ա դրե բամա, որովհետև ձեր այդ մոտ մարդիկ կան, որ շատ լավ ա ստացվում նրանց մոտ սա։ Հիշեցնեմ, որ ես չեմ պատկանում ոչ մի կուսակցության, իմ պատկանելությունը միայն հայացքն է։ Ես դեմ եմ բոլոր Հայաստանի կուսակցություններին և 34 տարվա ղեկավարությունը, ցավոք սրտի դա մեր կյանքից գնաց։ Այսօր ես ձեզ կներկացնեմ շատ հետաքրքիր հաղորդում թե Հայաստանի մասին, թե արտերկրի և պատմական ակնարկը հոյակապ է լինելու։ Ես ուզում եմ առաջինը անդրադառնալ մեր հետևորդներին, ովքեր ինձ հարցրել էին այս գրքի համար գրքին «Եսիմ Անուշ Հայաստանի 36 լեզվով»։ Հարգելիներս, «Եսիմ Անուշ Հայաստանի» հենց այս ձեռնարկը, ինչ եմ ցույց տալիս, որտեվ այնտեղ տարբեր տեսակի կա, հենց այս ձեռնարկը, այսա, այսպես մեջը դրված, արժի 15,000 դրամ, բուկինիստով կարող եք պատվիրել, հոյակապ նվեր կլինի նաև, ինքը հոյակապ գիրքը ես իրան պահում եմ մասունքի նման, որտեվ ասել եմ ձեզ ամենաթանկ մարդկանցից մեկն է նվիրել։ Հիմա շարունակենք այսօրվա հաղորդումը, նախ ուզում եմ հաղորդումը սկսել Հայաստանի Հանրապետության տեղի ունեցող այս սուտ ազգային ժողովի էլի մանկապարտեզով, բայց այնտեղ կան հարցեր, որ այդ մանկապարտեզի վերաբերյալ ամենաշատը հայազգի վնասը հասցնում Նիկոլ Փաշինյան։ Ինչպես ասել եմ ու կրկնում եմ, ժողովուրդ, ինչքան դուք քնեք, այնքան ժողովրդի քնեացության թեմա, որ Նիկոլ Փաշինյանը արդեն հաջորդ արտահայտությունը ասելու է, ադրբեջանցիները մտնելու են բոլորի ննջասենյակ, ինչ ուզեն անեն։ Բացատրեմ հիմա ինչ ասեց, անկախ նրանից Սարգսյան, Քոչարյան, Լովիկը դերի մեջ է, թե չէ, հարցը հնչում է այսպես, եթե Լովիկը չտար, ես ընդեղ չէի որ տայի, ես չեմ պաշտպանում Քոչարյանին, ես իմ համար բոլորն են տակակ են, հայազգի թշնամին են, բայց հիմա հարցը հնչում, Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ Հայաստանը ու Ադրբեջանը հավասար պիտի վերահսկեն մեկը մյուսի ռազմական ունեցվածք, այսինքն ինչ-ինչ զինատեսակներ ունեն։ Ալիևը բառացի Նիկոլ Փաշինյանի վրա թքեց ասելով, որ դու չկաս այդքան, որ որոշես, դու ով ես, որ պարտված երկրի հոգնածը որոշի ինձ ստուգի ինչ անի։ Նիկոլ Փաշինյանը ազգային ժողովում, ոնց որ ամբողջ աշխարհում բառացիորեն պաշտպանում է Ալիևին ու ասում է, Ալիևը ճիշտ է ասում, Ալիևը ուղղակի ուրիշ հարցերով ասում, ուրիշ ձև ասում, այսինքն այն, ինչ որ ինքն է լկտիություն անում ու իր ենթակաները սկսում են հերքել իր ասասները կամ իր ենթակաների հիմար ասասները հերքելու արդարացնել, ընդհանրապես այս իշխանությունը պետք է կոչվի այլասերվացության և հերքման իշխանություն, որովհետև Նիկոլը իր ասած բառերը կես ժամ հետո հերքում է, ինքը ասում, ինքը հերքում, ասում է, այսի պիտի լինի, չի լինի, ավտոյի գործանեմ ասես Սարգսյան, ի՞նչ գործարան, ես չեմ ասել թուրքը, ես ասել եմ էսի, մի խոսքով, է հոյես արևվան այդ իր լկտությունը, ու կարևոր պահին, որ Լևոն Քոչյանը հարցնում է, դուք ո՞նց եք մտածում վերահսկել Ադրբեջանին, Ադրբեջանը ձեզ շատ չոր պատասխանեց, ի՞նչ պատասխանի հիմարիկը, հիշեք, նույն պատասխանը տվեց Լևոն Տեր-Պետրոսյանը 97 թվի հունվարի 1-ին հրապարակում, որից մի քանի ամիս հետո ռատ եղավ, ժողովրդին, որ չուներ ասելու, բոլոր ժողովուրդը գոռում էր, թե Լևոն Դավաճան հեռացի, ի՞նչ կորած, ո՞վ է հիշում, պայքար, պայքար, մինչև վերջ, որ արդեն էլ պետք չէ ժողովրդին, նույն է սա, այդ հարցի, որ Ադրբեջանի ոնց ես վերահսկելու, ի՞նչ ա պատասխան, սյացես դպրոցի հանդեսի չի, որ եկել եք իստեղ դպրոցական բան եք խաղում, ըտեղ դպրոցի հանդեսի ի՞նչ կար Փաշինյան, ու անընդհատ էլի սիֆիլիստի պես հետևն ա քորում, ու շատի վիդեոները նայեք, խոսքերին պատասխանելուց այն դաշնակ Արթուրի խոսքին պատասխան, էլի հետևն ա քորում, այս մարդուն չեք կարում բուժեք, ես չեմ հասկանում, պալատական բժիշկները բոլորդ մեռել եք, թե ուղղակի զզվում եք, չեք մոտենում, ազգային ժողովից խոսալուց ուղիղ եթերով հա քորում ա հետևը, սրանք խփնված են, արա Մերկելին տենում, հետևը քորում բարևում, կնիկը դեմը տղեն, դեմը տնով, ու այդ ինչ խոսեք ընկի արա, խայտառակությունը, ես ատում եմ այս բանը, իշխանապողությունից հետո առաջինը Նիկոլին մերկացրեք բուժեք, որ հետո լավ կարողանաք պատժեք, հարցին պատասխանել ոնց ես վերահսկում Ադրբեջանին, Ադրբեջանը քեզ կոպտեց, ասած 4 դասանի մանկապարտեզի ելույթ, սա խայտառակության վերջն է, ես էլ ուրիշ բան չեմ ուզում ասեմ, ու մարդը ասում է, որ Ալիևը ճիշտ է ասում, մենք իրար մեջ այդքան է տարաձայնություն չունենք, ինքը այդ նպատակով չի ասել, ժողովուրդ ինչքան քնեք, ասել եմ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդ,
Քնից հելելու եք, ասասներից միշտ վիրավորվել եք, նեղվել եք, մարդկա հայոյան կա գրել, բայց անանուն, էլի որ Չերևաով, ուրիշի անունով, ձեր ննջասենյակներում ադրբեջանցիք գալու են ձեզ ստուգի։ Ինքը ասում է, թո ադրբեջանը գա, ստուգի Հայաստան ինչքան զենք ունի, Ալևն ասում է, դու ով ես որ գաս այդ չորբան։ Ատենց էլ ասում է, բացեք նայեք Ալիևի ելույթը։ Դու քեզնից ինչ ես ներկայացնում, որ ընդհանրապես մտնես մեր ստուգես ինչ ունենք, ինչ չունենք։ Սրանից են կոմ ես ոչ մի բան Հայաստանի դավաճան ընդհանուր ղեկավարության մասին ասելու չունեմ։ Ալիևի հայոյանքից հետո ինքը նրան պաչ պրոշտի լինելով և ասելով, որ Ալիևը իրավունք ունի Ադրբեջանը գաստուգելու, ինքն ասում է դու չունես, ասում է մեկը իմ ասածը ճիշտ է, Ալիևն այդ մտքով չի ասա։ Այսինքն ադրբեջանցի ստուգողները մտնելու են հայկական զորամասերը, ամեն ինչն այն գրեն, ստուգեն տեղերը գրեն, գնան հանձնեն Ադրբեջանին, բայց Հայաստանը չի կարելու, այսինքն երկիրը հանձնեք։ Դե ուրախացեք, ուր են մեր գեներալները, այդ չորբանները ուր եք։ Արվամոլների պես ստենդե մտածեք, ուր եք նախարարներ, մտավորականներ։ Այդ չեք։ Լավ տղեք, որ կարայք ելնեք խփեիք, ուր եք։ Բոլորդ Նիկոլի տակ։ Այսրայից հետո ոչ մեկ էլ չխոսա ինչ անում։ Դե լավն եք խփել տվեք։ Մի հատ արայի համար մոնումենտում կոկորդ կդրի, կես ժամվա ուշանար այդ մարդը մեռնում էր Արաբարի համար, բայց այդքան բոլորի ընտանիքներին հայում է, բա լավ տղան ինչի՞ մարա, որ չթողի մյուս ուժեղը ավտարիտետը, որ չթողի մյուս խեղճին նեղացնեն, բա սա ժողովրդին նեղացրել են, ինչի՞ չեք հելում, գնացեք ապելեք Նիկոլի։ Թողնենք էս անկապ խոսակցությունը, որտեղ Հայաստանի վերանալու մեջ շատ ուրախանում են, ասում եմ տեղի մասսաները բոլորը միասին ոնց որ համաձայն են։ Ասենք երկրորդ այլասերվացությանը։ Ոման Կարեն Սիմոնյան, որին նշանակել են Գոյ թատրոնի ղեկավար, որն է վերցրել է Գոյ թատրոնը, ստորագրում է, որ Գոյ թատրոնը պիտի միավորվի Սունդուկյանի հետ։ Ուրեմն Կարեն Սիմոնյանը ինչքան մանեկա չգտա, որ ես իրայից ինչ աներկացնում տանպես, որ թատրոնի տնօրեն նշանակեն ենե Գոյի, որը անկախությունից հետո ստեղծված իր սուղ միջոցներով իր որակական ցուցանիշով ավելի բարձր թատրոնացույց տալիս, քան որևէ թատրոնները մնացած։ Սուտի ծախու Նիկոլի տակ մտած, որոնք Գոյին չեն պաշտպանում։ Չնայած որ մյուս թատրոնների փակմանը Գոյ թատրոնը ղեկավարով ամեն հարցով գնաց է պաշտպանել։ Ես պաշտպանում եմ Գոյ թատրոնի նրա համար, որտեղ Ա իմ համար շատ հաճելի է, Բ ես տեսնում եմ մինիմալիզմի մեջ մաքսիմալ էֆեկտ, և վերջապես թատրոնը կրթական համալիր է, Թաթուլի համերգը չի որ տանեք Եվրոպա ռեստորան այդ բաների մեջ, արցանների մեջ անեք։ Ուրեմն Թաթուլ, Սպիտակցի Հայկո, փոխանակ դրանց ճնշեք, որ Թուրքիա արցնիկ են երկում կլկլալով, վիդեոները բացեք, նայեք, ոչ մի բան իմ խոսքի մեջ չի, բացեք նայեք, կամ ինչ-որ շնորհավորանք են ընդունում, էր Ռուսաստան բջատած ջյուտի տակ մտած Արթուր Խանլարսկին, որ դարել է Արթուր Ամիրյան, ռուսերենով, թուրքերի հետ երգող, ինչ ասում եմ, YouTube-ում կա անուն ազգանունով, խփեք ու թուրքի հետ երգ խփեք, ադրբեջանցու հետ, տեսեք որ կան, Գոյ թատրոնը պիտի վերանա, ինչի, պրիմիտիվ պատճառով, իբր նույն շենքի մեջ են երկու տեղ աշխատավարձության երկու տեղ հոսանք, է թողելու եք, էլի թողեք, հիմա մախինացիա եմ մտածե, որ իբր թե Գոյը թող միանա, բայց կթողենք առանձին ցույց տա, դա ի՞նչ են շանկում, միանա, բայց առանձին բեմ ունենա, առանձին, էլ խեք միացնում, որ առանձին բեմ ունենա, դե տենց եք անում, ձենը կտրվի, որ հետո արդեն վերացնեք ու վերջ, ուրեմն բերե նշանակել, էլ այս բոմժի, վեդուց, Կարեն Սիմոնյան, մի թամադայա բոմժ, Ռաբիս Չարթու, նկարը երևի ֆրում է ինտերնետով, այս այլասերվացի զավակը, Նիկոլի տակ մտած, ես իմ սրանին չեմ խոստվե, եկե ապորինի ձևով նշանակել են ղեկավար, թուղթը ստորագրել է, որ կպե փախել է լուծարման, ու ոչ մեկի աչքին չի ելևում, Կարեն Սիմոնյան թուլա, խորհուրդ են տալիս, ով ճանաչում է այս վեդեցի թամադային, որ այն կյանքի կարուսել էժան բոմժանոց, ինչ որ մանրապատումներում էր խաղում, թքեք սրա երեսին, որտեղ թքելը Հայաստանի Հանրապետության օրենքով դա համարվում է վերին արժեք, Ալեն Սիմոնյանի ուխտները թքում են մարդկանց վրա, Ալենը թքում էին մարդկանց վրա, այն ով էր թքել, որ Ալենը արդարացնում էր մարդկանց վրա, թքեք այս լրբազավրի Կարեն Սիմոնյանի և իր ընտանիքի վրա, սա էլ ընդունեք մեծ ըմպուտինի տակ բոլոր Հայաստանի ղեկավարությամբ ու օլիգարխներով, հարուստներով, սուտի լավ տղեկով, պարկասներով, որովհետև Պուտինի Ռամզան Կադիրովը, որը Պուտինի շունիկն է, ինքն էլ ընտանիքի անդամներին
պատժելով աստանում էֆեկտ։ Այ քեզ բան։ Գերից գտե վերել են, մեր փնթի ոչ լոտի եւս, այս իշխանությունը ոչ լի։ Սիֆիլիստ ես, հա, իշխանության մեջ տեղ ունես, չէ, չէ։ Կամ քնում ես մեր ծոցը սիֆիլիստ ես ընկնում, կամ չէ, դուս ես գալիս։ Փախած ինչ որ մի հատ ապրանք թամատի բերել դրել են գոյ թատրոնին, տնորեն, որն էլ որոշումա գոյ թատրոնը վերացնել ու երթում աուտում չեմ ստորագրել։ Դու հիմի որ քփուր դնենք, ստի մերն ու հերը թե չէ ստորագրել ու ընտանիքն ու քյորպա երեխեքը։ Ու կնիկը, հարցին պատասխան կտաս, թատրոնը եթե չէ ստորագրել, ո՞նց է նշանակվում, միավորվեք, բայց առանց է մնաց։ Խես փախած մանգալից, խես փախած մանգալից դերասաններից ու անձնակազմից։ Այդ չուրբան։ Ով ճանաչում է այս վեդեցուն Կարեն Սիմոնյանին։ Ամենավերջի բառերը կարակ ասեք։ Թեքելը ասեմ, օրինականա թքելու համար դա չի ասում։ Ալենի ուխտիկ մաման չստացավ դա։ Վերջ։ Ժողովուրդ Հայաստանի նինադու հասցնում են նրան, որ Հայաստանը կարողանա ժողովուրդը սարքեն, ինչպես ես ասել եմ դեռ 2.5 տարի առաջ։ Ներքին քաղաքացիական պատերազմ, դրան գումարեն նաև թուրքերի հարձակումը, սրան գումարվի Քավոր Պետրոսի նման, այն որ դատելա տալիս ու ինքը կամած անցնումա կողքով։ Այդ որ ընդդում դե տղեն տեսնումա որ արդեն ինքը ընդնում է այսպես սպանեն են ինքան։ Քավոր Պետրոսի նման պատանի չծրա, ժողովրդի վրա ծիծաղացող, ընտանիքով փախնող, կյանքից ու հայությունից աբիշնիկ, այլասերված սիֆիլիս Նիկոլի ցեղ։ Ընտանիքով։ Հաղորդման երկրորդ մասին ես ձեզ կպատմեմ միջազգային լուրեր, երրորդ մասին պատմական հոյակապ ակնարկ։ Ուրեմն ասեմ ձեզ, ամսի մեկից դադարեցվել է ռուսների փողային փոխանցումները Թուրքիա, որը նաև շատ ուժեղ ազդում է Թուրքիայի տնտեսության վրա։ Պատճառը Ամերիկայի կողմից սանկցիան, որ ով ռուսի հետ գործ արքանում օգնում ուկրաինական պատերազմի սանկցիայի ենթարկվի։ Շնորհավորում եմ, թող մի հատ իրար էլի ինչ որ պրոբլեմներ ունենա։ Ես շատ ուրախ եմ սրա համար, քանի որ թուրքական Լիդիայի կուրսի վրա նաև ազդումա ռուսականի չունենալը, բնականաբար ռուսական փողն էլ եսիմինչ չի, բայց Թուրքիա մտնելու համար ինքը էլի վալյուտա է։ Հենց ըստ պայդրության թուրքական լիրան դոլարով 31.7-ը անցավ այս միջազգային թիվ, թե ներսը 35-ը 40-ը 45-ը արդեն ինչ չի հետաքրքրում։ Հաջորդ լուրը, որ ունեմ ես, Ադրբեջանից է հաջորդ լուրը։ Բացի են գորգռոցից ու Նիկոլի հետ պաչպրոշտից, Նիկոլի վրեն թքում են, Նիկոլը ոտներն ալը պստում կոշիկի տակը եւ այլն, Ադրբեջանում կատարումա լուրջ միջոց։ Թուրքմենստանը, որ ես միշտ ասել եմ, Թուրքմենստանը թուրքական երկիր չէ։ Թուրքմենստանի ղեկավար Սապարմուրադ Նիազովը ժամանակին հայերի 4 հայի համար պատերազմ էր հայտարարում Ադրբեջանին, որը չթողեց էլի այլասերված ռուսական կառավարությունը։ Եվ նրանց մեջ նաֆթային կոնկուրենցիան, որով Ադրբեջանը, Թուրքիան ուզում Ադրբեջանը լինի իր ոնց որ գլխավոր է այդտեղի թուրքական երկրներին, իսկ Թուրքմենստանը, որ աշխարհի ամենահարուստ գազային պետությունն է, նաֆթային չէ, գազային 88%-ը պետության տարածքի 488,000 քառակուսի կիլոմետր է Թուրքմենստանը, շատ մեծ է, Կալիֆոռնիայի նահանգից մեծ է, տակը գազ է։ Եվ ուզում եմ, որ այնպես լինի, որ Ադրբեջան այդ գազի տրանզիտի փողը ստանա, որպես Թուրքիայի ֆիլիալ, որ Թուրքիայով գնա այդ գազը, եւ Թուրքմենստանը կատարյալ մերժեց։ Հիմա Ադրբեջանը, որ չունի գազի այն քանակը, որը խոսքատվե թե Եվրոպային, թե Թուրքիային, թե մյուսներին, փորձում է գազը ստանա Իրանից, բայց Իրանը մերժում, ասում է՝ տխա ջան, հո դու ապուշ չես, ես ուղիղ Թուրքիա ավելի մոտիկ Վանով գիծ ունեմ, պետք եղավ այդտեղից մտցնում եմ Եվրոպան եւ մյուսները օգտվում են, ես քեզ ինչ եմ տալիս, գազ, որ ներողություն հլա ազս չի անցը, որ տնտեսապես կախված հայտնում եմ քոնոման դեբիլի, դրա համար էլ Ադրբեջանը, բացի նրանից որ ինքը չի բարարում, ես ասել եմ, Ադրբեջանի տարածքի 62%-ն է գազոֆիկացված, Ադրբեջանը չունի գազ բնակիչները, Հայաստանը աշխարհում առաջի տեղն է բռնում, Նիդերլանդներից էլ առաջա 99.8%-ը գազաֆիկացված է, Ադրբեջանի բնակավայրերի 38%-ը չունեն գազ, բայց հարևան երկրներին տալիս է գազ։ Իմիջայլոց Վրաստանը նույնպես, բացի ադրբեջանական գազից, օգտվում է նաև ռուսական գազից, որտեղ Ադրբեջանը ուղղակի ասել է չբարձրաձայնես Վրաստանի գազի քանակը քչացրել է առելի չափերը։
Դրա համար էլ Վրաստանը սկսում է քիչ-քիչ առաջ որ ավելի շատ էր կախված Ադրբեջանից, քիչ-քիչ սկսում է պոզեր ցույց տալ։ Հատկապես նաև հիմար տուտուց վրացիները քծվելուց, որ հայերին ճնշի Դավիթ Գարեջիի վանքային համալիրը կտան քեզ, տվեցին ուրիշ բան, տվեցին ու ուրիշ տեղ։ Դե վերցրեք ու գերեք վրացիդ բոլորդ։ Հələ դուք քիչ հələ դուք տեսեք ինչ կռվի մեջ եք ընկնելու այդ համբալ լրբազավրներ, դուք էլ հələ համբերեք։ Ուրեմն հաջորդը քաղաքական լուրը, որը եկավ Իսրայելից, Բենյամին Նաթանյահուի վերջին խոսքն էր, որ պատերազմը կարող է ձգվի մինչև 2025 թիվ, եւ հաջորդեց Բլինկենի հետաքրքիր խոսքը. Իսկ արդյոք Իսրայելը պայքարում է այնտեղ, ուշադիր լսեք, որտեղ ուզում է ինքը պետություն ունենա։ Բացատրեց, քանի որ արաբները ցանկանում են, որ Իսրայելը եթե ուզում է թող ապրի, բայց մի պայմանով. Պաղեստինը պիտի լինի լրիվ անկախ։ Իսկ սահմանները որոշվելու է ոչ թե 76 կամ 82 թվով, այլ որոշվելու է սահմանվերը 1948 թվով։ Իսկ Իսրայելին 1948 թվի ես ներկայացրել եմ հաղորդում, սահմաններով ապրելը դա ուղղակի Իսրայելի համար հսկայական կործանում է ժողովուրդ։ Կործանում Իսրայելի համար, ինքը չի կարող այդ սահմաններում ապրել։ Ասնում ենք այս լուրերին, որ ասում է 25 թիվ, դա նշանակում է դեռ երկար բանակցություն կա, դեռ լինի քանի 1000-100 հազար հրեա պետք է սպանվի, արաբ պետք է սպանվի, որ իրենց ուզածը լինի, որ վերացնեն, թե դե չդիմացանք ամբողջ արաբական աշխարհին, փախանք դեպի Ադրբեջան։ Ավելի ճիշտ ադրբատակա կամ աղվանք։ Սա կթողնենք իրենց գործենք, սկսենք Իրանի տարածքից Բելուջստանի գնդակոծման փաստի մասին անօթաչու թռչող սարքերով։ Նախ ովքեր նայել են իմ Բելուջստան հաղորդումը, ես այդ մասին հզոր հաղորդում ունեմ, որովհետև 3 իսլամական պետություն իրար կողք ու բոլորը մեծ, դա հանդուրժելի չէ արևմուտքի համար։ 804,000 Պակիստանի իսլամական հանրապետություն, 1,648,000 Իրանի իսլամական հանրապետություն, 652,000 Աֆղանստանի իսլամական պետություն կամ հանրապետություն, ոնց ուզում եք ասեք, որտեղ այնտեղ շարիաթի օրենք էլ կա, հա, էլի նստած ղեկավարները թալիբներն են եւ այլ։ Ուրեմն ասել եմ ու էլի կրկնում եմ, 350,000 դա Իրանի տարածքում է, մոտավորապես նույնքան Պակիստանի տարածքում է, 157,000 էլ Աֆղանստանի տարածքում։ Ընդհանուրը մի 600-700,000 քառակուսի կիլոմետր է, բնականաբար պատերազմի դեպքում մարզերի վարչական տարածքով հնարավոր չի անկախություն տան, թեկուստան մի քիչ փոքր, դա լինում է նոր, այսինքն Պակիստանին որպես Ռուսաստանի ու Չինաստանի տակ մտած զրկում են ծովից 80%-ը, եթե ոչ 100%-ով, քանի որ Բելուջստանը ինքը ամբողջ ծովի բերանն է։ Աֆղանստանից զրկում են հարավային մասից, ոչ լեռներից, իսկ Պարսկաստանից զրկում են էլի ծովի մասով Օրմուսի միջածկից։ Դրա համար Բելուջների ակտիվությունը եւ Բելուջստանի անկախության մարտիկների ակտիվության համար, որը Պակիստանը կողքից կատարում այն հիմար բանը, ինչ որ արեց Թալիբների հանդեպ, բայց հետո Թալիբները հարձակվեցին ու կործանում են տալիս Պակիստանին, որտեղ Պակիստանը այսօր իր մարզերից մոտավորապես 3-4 հատը ընդհանրապես չի վերահսկում, իսկ մնացածը վերահսկում է մասամբ, օրինակ Բելուջստանը վերահսկում է մասամբ։ Այնտեղ մարզեր կան, որոնք են փոքր Վազիրիստան ազգային խառմիությունները, այդտեղ չի վերահսկում։ Ուղղակի չի վերահսկում։ Ցերեկով գնում է ոստիկանը զորք ինչ-որ գործողություն անում է, ասենք ինչ-որ տեղ պիտի գնա, մարդ պիտի գնա, գնում է։ Թե չէ ժամը 6-ից հետո ոչ մեկ չեն վերահսկում։ Իսկ ինչպես ներկայացնում են Բելուջստան գնացած հատուկ ծառայություն անցած մարդիկ, ժամը 6-ից 8-ից հետո հյուրանոցներից սկսած լույսերը անջատվում է, որտեղ ցանկացած լուսավոր տեղ տեսնելուց պայթեցնում են միանգամից տերորիստ կամ բելուջական այդ անջատական եւ այլը մնացած ուժեր։ Այսինքն նոր պատերազմը Պարսկաստանի մի մասում է, փորձում են, եթե պարսիկները փորձում են հուսիտների միջոցով պրոբլեմ ստեղծեն Սուեզի ջրածքի վրա, որը ես արդեն երկար հաղորդումներում ասում եմ, ինչ է ներկայացնում Սուեզի ջրածքը, աշխարհն է փորձում է պրոբլեմ ստեղծել Պակիստանի, Պարսիկի եւ Աֆղանստանը, դե չէ, Աֆղանստանը միշտ է պրոբլեմի մեջ, ա ոչ մեկի համար Աֆղանստան ասող ոչ մի ժողով չի պատկերացնում հիանալի ծովապ, Դուբայ չի պատկերացնում, չէ՞, երբ նա քերեր ծովապ, ես եմ ի՞նչ, Աֆղանստան բառը նարկոտիկ պատերազմ, վերջ։ Տենց է, Պակիստան բառն է սով նարկոտիկ տերոր։ Պարզ է։ Այդ ընթացքում ինչ կորոշվի, կորոշվի։ Իմիջայլոց ասեմ ձեզ, որ
ներողություն։ Լեհա գերմանական զորքերը, հիմնական Գերմանիան իր վրա է վերցրել վերահսկողությունը նաև ոչ միայն Լեհաստանի սահմանի մինչև Հարավ-Սլովակիայի, այլ նաև մերձ Բալթիկայի։ Այսինքն իրար մեջ բաժանվում են Ֆինլանդիան, Շվեդիան, Նորվեգիան միգից են կազմում, Դանիան միջանկյալ ծովային հիմնապահում, Անգլիան մերձ Բալթիկայի մասը Գերմանիայի հետ, Լեհաստանը իր ամբողջ զորքը սարքել է 300,000 անցնում է 300,000-ից, որով ասել է ՆԱՏՕ-ի արդեն երկրորդ բանակին, Թուրքիան երրորդն է, առաջ երկրորդն էր 700,000, հիմա Թուրքիան իջեցրել է 345-50,000, բայց ռազմական պոտենցիալով Լեհաստանն ու Հունաստանը ավելի առաջ են։ Լեհաստանն է, հետո Գերմանիան մնացածը զորքերով կանգնածն է այդտեղ։ Այսինքն, ցանկացած դեպքում, եթե ռուսները փորձեն շեղելու համար 41 թվի նման խփեն այս կողմ, որ շեղվի մինչև իրենք Ուկրաինա որևէ բան անեն, պատերազմի պատրաստ են զորքերը։ Ես ուզում եմ մի բան ասել, որ աշխարհի ամենամեծ այլանդակությունը նաև միջազգային ջրույթների ձեռքով, այդ կաբալիստային սև շները, մասոնը, այս դրանց ձեռքով սարքվեց այն, որ Ուկրաինա Ռուսաստանի պատերազմը փաթաթեցին Եվրոպայի վզին, որն էլ այսօր գտնվում է շատ ճգնաժամի մեջ, ասենք Հայաստանից վատ է, բայց ինքը լուրջ ճգնաժամ ապրում Եվրոպա Ուկրաինայի պահով, իսկ ուկրաինացիք լրփի նման գցած են փողոցները, լկտի հարբած, այլասերված, գորալով, խոսալով, փոքր երեխեք հայհոյանքներով, լկտի պավածներով լցված են Եվրոպա, ոչ մեկ իրենց մասին չի մտածում, իրենց երկրի մասին, ահա էս էր Ուկրաինա, որ ընդհանրապես պետք է, ինչ ասեմ, եթե կռիվ, պետք է թողեին իրականում մեծ հզոր ռմբակոծությամբ միայն հրթիռային վերացնեին, ոչ թե ցիկեին, չեմ ասում այնտեղ լավ մարդիկ չկան, կան, բայց ավոր քիչ։ Սա ուկրաինա-ռուսական պատերազմի մասին։ Անցնենք մնացած թեմաներին, որ ես հիմա կպատմեմ ձեզ պատմական ակնարկ, որը շատ ուսուցանող է և շատ հնարավոր է զուգահեռները հիմա ես կանցկացնեմ նաև Հայաստանի ղեկավարության կամ ղեկավարի կնոջ հետ, որը հայ ժողովրդին ավելի շատ վնաս է տալիս ու լկտիացում, քան թե Հայաստանի ղեկավարը, չնայած ղեկավար գոյություն չունի, Հայաստանում ինքը ինչ-որ մի մարիոնետկա է, նույնն է նրա ընտանիքի անդամները։ Խոսքս գնում է Էլիզաբետ Պատորիի մասին։ Ո՞վ է նա։ Նա հունգարացի Արյունարբու կայսրուհի անունը կրող մի կին է, որը ապրել է 16-րդ տարի վերջնամասում, մոտավորապես ծնվել 1560-62 թվականներին, եթե չեմ սխալվում, մահացել է 1610 թվականին։ Ինչու այս կինը Էլիզաբետ Պատորը գնաց այդ քայլին։ Նախ ասեմ ձեզ, որ ես կներկայացնեմ երկու տարբերակ՝ պաշտոնական և պատմական, որովհետև պաշտոնական տվյալը դա դատարանի և այլ քաղաքականության հետևանքն է, իսկ պատմականը ավելի հնարավոր ճիշտ տարբերակն է, որովհետև կան պատմաբաններ, որոնք փորձում են ճիշտը գտնել, իսկ կան պատմաբաններ, որոնք փորձում են կոծկել ի օգուտ իրենց, ցանկացած հարց այսպես է, չէ՞։ Ես նույն ձև անդրադարձել եմ Վլադ Դրակուլա Ցեփեշի հարցին, որը հոյակա ազգի հերոսն է, դա ռումինացիքի նժդեն է, ես նրան հարգում եմ, նա չի եղել Արյունարբու, նրա վզին փաթաթել են դա, թուրքերի հակագովազդով, ոնց որ մեր նժդեին են ասում բան, որովհետև ինքը թուրքերին սպանել է նույն ձևով, ինչ որ թուրքերը սպանել են քրիստոնյաներին, բոլորին ցիցը անել հաղթանակից հետո Բուխարեստից մինչև Պոլիշ ճանապարհի վրա, որ թուրքերը առաջ անգամ էին տեսնում, որ քրիստոնյաները իրենց հետ այդպես վարվեն։ Հիմա սկսենք մեր կոմսու մասին, որովհետև մեր կոմսուին Էլիզաբետ Պատորին ծնվել է Հունգարիայում, կոնկրետ եթե վերցնենք Տրանսիլվանիայում, այն ժամանակ Տրանսիլվանիան գտնվում էր Հունգարիայի մեջ, բայց ինքը առանց իր իշխանությունը Տրանսիլվանիան, ինչպես նաև Վալախիան, նրանք ունեին նեյտրալ իրավիճակ, այսինքն ենթարկվում էին Հունգարիայի թագավորությանը կամ Ավստրիայի կայսրությանը, դե հերթով ըստ որոշ տվյալների Հունգարիան գտնվում է նաև հռոմեական սրբազան կայսրության մեջ։ Իմիջիայլոց թագավորություններ, կայսրությունների համակարգը, որը ստեղծվեց արևմտյան Եվրոպայում, դա ավելի միջի ցած դեմոկրատ համակարգ էր, դա էր պատճառը, որ Գերմանիայում ստեղծվեց 2000 քաղաք պետություն, ու բոլորը ունեին իրենց անկախությունը, իրենց օրենքները, նույնիսկ իրենց փողերը։ Դրա համար, երբ որ Գերմանիան 1861 թվականին վերամիավորվեց, մինչև այսօր կոչվում է Գերմանիայի Դաշնություն, Գերմանիայում մինչև այսօր է քաղաքները, ամեն քաղաք ունի իր ներքին իրավունքը։
կարող է այս քաղաքի ավարտած մարդու մյուս քաղաքը գործի չընդունել կամ մեր մոտ ասենք աշխատավարձի մինիմալը 2204 ევრო է կողքի քաղաքում կարող է լինի ասենք 16 կիլոմետր են կոմերլանգենում դառնա 2485 ասենք դուրս են գալիս դեպի արևելյան Գերմանիա լինում է 1965 այդպես է ամեն քաղաք ինքը որպես անկախ միավոր ոնց եղել է 2000 քաղաքների միությունը որը ստեղծվեց Գերմանիական Դաշնությունը սկզբում Հռենոսիան միությունը հետո Գերմանական Դաշնությունը ամեն մեկը ունի իր ներքին օրենքները նույնն էլ հռոմեական սրբազան կայսրության մեջ էր եւ հունգարիան ունի ներքին օրենք այսինքն նա ենթարկվում է հռոմեական սրբազան կայսրի խոստին մի պայմանում երբ որ հռոմեական սրբազան կայսրը լինում է նաև հունգարիայի թագավոր եթե ոչ ուղղակի իրենք իրեր հետը իրար հետ են լինում հա պայմանական նրա մեջ են հռոմի պապի իշխումը նրանք հարկ են տալիս վերջ մնացած ներքին գործողություններ անկախություններ նույնիսկ շատ անգամ իրար դեմ ապստամբություններ իրար դեմ պատերազմներ վարել են պետությունները լրիվ իրենց սահմաններով իրենց զորքով ամեն ինչով պարզա չէ այս իրավիճակներ Ուրեմն երբ որ ծնվեց նա այս տարածքում խելոք աղջիկ էր իր հայրը մայրը կոնսուի են չնայած նրանց ցեղը շատ նշանավոր ցեղ էր բատորիների ցեղը նրա բարեկամները բոլորը Տրանսիլվանիայի Վալախիայի տերերն են եւ նրանցից մեկը նույնիսկ եղավ Լեհաստանի թագավոր Ռեջպոսպոլիտա ու պայքարեց Իվան Աղայի դեմ կռվեց եւ խլեց նույնիսկ Պսկովը Այսինքն նրանք այնպես կորած ցեղ չէին, որ ուղղակի նրանցից մեկը կոմսուի դարավ արյունարբու։ Ու երբ որ նա ամուսնացավ, ունեցավ այս 5 երեխա, ճիշտ է, 3 հատը մինչև չափած դառնալը մահացան, 2 հատը մնացին։ Իսկ նրա ամուսինը, որը զինվորական էր, անընդհատ պատերազմների մեջ էր, ճիշտ է, այդպես աշխին նոր հերոս չի եղել, բայց անընդհատ պատերազմների մեջ էր, եւ ինչպես ընդունված էր միջնադարում, Ամուսինը միշտ գնում էր պատերազմ եւ այլն, կինը պետք է ղեկավարեր տան ունեցածը։ Սա ես հիմա կներկայացնեմ ձեզ պաշտոնական վարկածը, որը կա։ Եվ ասում է, երբ որ տիկինը դառնում է 44 տարեկան, նա անընդհատ ուզում է միշտ նախ ասեմ, որ շատ գեղեցիկ կին է եղել, ըստ ժամանակի երկու կողմերն է, թե պատմաբան, թե դատական գործնակարագրել է, որ շատ գեղեցիկ կին է եղել, բայց նա միշտ փորձել է պայքարել ծերասման դեմ։ Եվ միշտ օգտագործել է այն ժամանակների ինչ կար՝ բուսական նյութեր եւ այլն։ Եվ մի օր, որ բուսական նյութեր օգտագործում է իրեն դուր չի գալիս կնճիրները չի անցնում աչքի մոտի, հրավիրում են դե ովքեր էին այն ժամանակ արդեն գալիս անտառի կախարդները։ Ու կախարդներից մեկը գալիս ասա, ասում է, գիտեք ինչ կա, դուք չեք կարողել կյանքը հետ տաք։ Միակ տարբերությունը նայա, որ դուք պետք է կույսերի արյան մեջ վանն ընդունեք։ Դա պահում է ձեր մաշկը ու դա երիտասարդացնում է ձեզ։ Եվ կայսրուհի Էլիժաբետը վերցնում է ինչ անում։ Իրենց նրան, որ տվել են ամրոցը եւ մոտակա 12-14 գյուղը, ընդհանուր առմամբ այդ գյուղերում ապրում էին, դե պատկացեք, գյուղը այն ժամանակ բա գյուղը 15-րդ դարը թող ապրեմ 100-ից 300 հոգի մարդ։ Չնայած այն ժամանակ գյուղերի բնակչությունը ավելի շատ էին, գյուղերի թվի մասին չի ասում, քանի որ աշխարհի բնակչության մեծ մասը այն ժամանակներում գյուղաբնակ էր։ Քաղաքաբնակ սկսել են ժողովուրդը դառնալ ավելի շատ 1925-30 թվերից հետո ժողովուրդ։ Նույնիսկ Ուկրաինան մինչև 1945 թիվը պատկացեք խորհրդային միության ժամանակ գյուղաբնակ երկիր էր, բնակչության 68% ապրում էր գյուղերում։ Մոլդովան մինչև վերջերս ավելի շատ գյուղաբնակ էր, մինչև այս 2010 թիվը, քան քաղաքաբնակ։ Քաղաքում ապրում էին բնակչության 35%, ասեմ ձեզ, որ իմանաք։ Դե բնականաբար գյուղը լավ էր, գյուղը ազատ էր, գյուղ ունեին վարելահողեր եւ այլն։ Իսկ Հունգարիան իրենից չէր ներկայացնում ստրկատիրական պետություն, ինքը Հայաստանի պես ավատատիրական էր, ինչը նշանակում որ կարող էին վերցնել արենդայով, վարկով վերցնել հողերը իշխանից, կոմսից եւ այլնից, մշակել, հարկը տալ, պահել իրենց։ Մոտավորապես կայսը այսօրվա տարբերակը։ Արենդայով վերցնում էին հողերը։ Եվ այդ գյուղերից սկսում են մանգալ, իմիչալյոց, ով է սկսում մանգալ։ Սկսում են կոմսուհու սպասավորուհիները դուրս գալ գյուղ եւ մանգալ տեսնել ով գեղեցիկ սիրուն երեխաներ ունի համոզել նրանց ծնողներին որ թույլ տան այդ երեխաներին գան պալատում աշխատելու եւ լավ կվճարեն դե պատյացեք գյուղի սոված ժողովուրդ հանկարծ մեկը մոտենում է այն ժամանակին է բոլորն է դե պարզ արդեն գիտեք 10-12 երեխա ինչով կերակրեմ մոտենում են բարև ձեզ դե ճանաչում են
կոմսու դրոշով, հագուստով լավ հագնված, կոմսու զինվորականը հետը, մենք եկել ենք, ուզում ենք ձերս աղջկան տանենք աշխատի, ամեն ինչ լավ կլինի։ Ծնողներ կան չեն համաձայնվում, ծնողներ կան համաձայնվում են, տալիս են, եւ առաջինը որ նշվում է նա, առաջինը 6-ը կույս աղջկա արուն հանելուց, ինչպես նշվում է թղթի մեջ, իսկ ինչպես էին արունը հանում։ Ըստ նշված փաստաթղթի դատական գործերի, այդ ժամանակվա 1610-14 թվերի դատական գործերի, նրան կոմսուհին ահավոր ագրեսիվ էր, դա բացատրում են նրանով, որ ամուսինը գնացել է եւ նա ուզում էր միշտ գեղեցիկ երևար, բայց որ հանկարծ ինքը իրեն հայելու մեջ նայում էր ու տեսնում էր ինչ-որ մի բան չի, ամբողջ սկզնական շրջանում սայրությունը թափում էր աշխատավորների վրա, իր սպասուհիների վրա, ու միշտ ընտրում էր պատժելու ամենադաժան ձևերը։ Ըստ ժամանակագրերի եւ սենյակից հանած գործողությունների նա սիրում էր սպանել տարբեր ձևերով. Տանջել, եղունգները քաշել, տակ ասեղներ խմցնել եղունգների տակ մաշկի մեջ, քաշել ատամները կենթանի վիճակում եւ վերջում ըստ տվյալների, որը վկայություններ են տվել այդտեղ, նա գազազած հարձակվում էր աղջիկների վրա, մերկացնում էր ու սկսում էր ատամներով մաշկը պոկել, ինչպես նաև օգտագործում էր կապած աղջիկների իր ներկայությամբ հաճույք էր ստանում, որ մաշկը կենթանի կտրտեր, հաներ, մաշկը հանաներ, քերթեր։ Հիշեցնելու համար բոլորիդ ասեմ, որ հունգարացիները դրանք թուրքերն էին, որոնք քրիստոնեություն ընդունեցին, որ գոնե Եվրոպայի կենտրոնում ապրեին, բայց հոգիների մեջ թուրքաջիուդությունը, ինչպես նաև ասել եմ, հոների, խազարների խառնուկները մնացին, այսինքն ազգությամբ թուրք կրոնով ջհուդ։ Խազարների եւ էլի հիշեցնեմ նրանց անունները, եթե ուշադիր նայեք, շատ կան թուրքական անուններ իբր եվրոպական սարքած, օրինակ ասել եմ Սուլտան բառը, որը շատ է տարածված անունը Հունգարիայում Զոլդան ձևով, Զոլդան, Սուլտանն է դա։ Եվ այս արունարբու կոմսուին սկսում է արյամեջ լողանալ։ Արյամեջ լողանալուց հետո նա դուրս է գալիս ու փորձում է իրան մի փոքր հանգիստ սկա։ Եվ իրեն, որ ասում են, հա, օգնել է, դե վախից արդեն պատյասում եք, չէ՞, ծառաները բան վախից, հա, օգնել է, լավ է, լավ է, սկսում է հաջորդ գործողությունը։ Ըստ դատական գործի նա 4-6 տարում սպանել է մոտավորապես 2000 կույս աղջկա, դեռահաս ու կույս աղջկա, բայց կան տվյալներ, որ սպանել է ավելի շատ, իսկ հիմնականում, որ նրա ինքնակենսագրություն, իր բլոկնոտը, որ բացել է նոտատետրը, ըստ այդ գրքի աշխարհի ամենաշատ մարդ սպանած մանյակն է, որը սպանել է 650 կույս աղջկա, որտեղ դրանց մեջ գրված էր 650 հոգի, նա ոչ մեկի անունը չի հիշել, միայն հիշել է դեմքի ինչ-որ տվյալ եւ համար, ասենք նշել է 169 կոլոտ աղջիկ էր, սևահեր։ Եվ այն ժամանակներում նա օգտագործել է ժամանակի ամենագեղեցիկ պարագաները, ինչը կատարել է։ Նախ ինքը սևամարզ է եղել, որտեղ հունգարները սև մազով են, դե թուրքական ցեղեն հոները, ջուդական, նա միշտ մազերը ներկել է, նո բացացրել է։ Ինչ որ անտարային խոտերով հետաքրքրվել է, միշտ ինքը դրանցով արել է, բացացրել է մազերը, որ գեղեցիկ երևա, որ նման եվրոպացիներին։ Այսինքն իրեն, այն որ ասում է, գեղեցկությունը զոհեր են պահանջում, պարզված է այստեղ։ Այդ կինը հավաքագրելով անընդհատ գույսերին եւ ինչ էր անում, որ երկրորդ անգամ, ասենք, նրա ծառաներին չվստահեն կամ չլիներ մեռելա եւ այլն, նա ուղարկում էր իր թագավորական, իր պալատի ծաղրածույին, որի անունը Ֆիցկո էր, եւ այս Ֆիցկոն գնում էր կապիկություններ էր անում, մտնում էր մարդկանց տու եւ այլն, ձեռքի հետ էլ գալիս, ասում էր, որ գյուղում ում տունը ինչ չայել աղջիկ։ Անցնելով այս հրեշավոր ճանապարհը, որ նա արդեն ստեղծում է, սպանում է բոլորին, վառելով եւ այլն, ամեն ինչ օգտագործում է, եթե ես ներկայացնեմ նրա դաժանության պահերը, շատ մարդիկ կարող է հիմա վախենան, չքնեն, ուղղակի նա ուներ լկտիության պահ, հա, մի անգամ նրա ամուսինը գալիս տեսնում է, որ նրա ծառաներից մեկը կապված է ծառին դրսում եւ վրան լցված է մեղը, ու ինչքան միջատ կա, նրան գզում են, նա գոռում է, ասում է, ինչ ես արել, դա ասում է, հաց էր գողացել, դրա համար արեցի։ Ոչ միտեղ հիշատակություն չկա նրա ամուսինի ինչ ասես թե չէ, բայց կա հիշատակություն զարմանալի, որ երևի ըստ երևույթին ամուսինը նրան ինչ-որ պատիժ կամ որևէ բան է արել, ամուսինը հենց այդ դրանից մի քանի օր հետո, որ արդեն պալատից գրման նոր արշավանքի, ինքը մահանում է ճանապարհին, անհետ մահանում, եւ ըստ պալատական տվյալների նա գնալով ավելի
այս արունայրվու իրավիճակը շատ ասնում, բայց անցնում է 3-4 տարի, տեսնում է, որ չէ, մազերը արդեն սպիտակում են, կնճիրները շատանում են 50-ի մոտ արդեն, եւ կանչում է այդ կախարդին, ու այդ կախարդին ասում է, դու ինձ խաբել ես, ես այսքան արուն եմ հանել հազարներով ու չեմ փոխվի, ի՞նչ անեմ, կախարդուհին իր կյանքի համար ասում է, կոնսուի, դուք ես ասել եմ արյուն, դուք չթողեցիք լսեք, դուք ինձ պալատից շպրտեցիք, ասիք հերիքա, դուք պիտի հավաքեք ազնվականների արյունը, ազնվական ցեղի, ախր դուք ազնվական եք, դուք խո հասարակ գեղջուկ չեք, որ գեղջուկի արյան մեջ երիտասարդանաք, ում գնում են սրա պալատականները, իմիջալոց այդ ժամանակաշրջանում նրա եղբայրը Լյուդվիգը դարել էր Տրանսիլվանիայի Վալախիայի թագավոր և փորձում էր վերականգնել մեծ Ռեջպոսպոլիտայի գահը, և թուրքերի կողմից, Օսմանների կողմից, որ նեյտրալ էր, ստացել էր ֆինանսավորում ու նույնիսկ պայքարում էր Հունգարիայի, ինչպես նաև դուրս էր գալու Հաբսբուրգների ավստրիական կայսրության դեմ կամ ռոմեական արևելյան սրբազան կայսրություն, չէ՞ որ ավստրիան գերմաներեն կոչվում է Օստրայխ, այսինքն արևելյան կայսրություն, արևելյան սրբազան կայսրություն և ռոմեական սրբազան կայսրություն. Եվ այդ ժամանակ շատ բարձր նախ իրենք դիրք ունեին, իրենց բարեկամներից հետ պատճասնակ, մեկը Լեհաստանի թագավոր, մեկը Վալախիա եւ այլն, նրա հանդեպ այդքան շատ ծանր չէին գործում։ Եվ այս ամբողջը գործեց այն ժամանակ, երբ որ նրա մոտ միամիտ եկավ մեկ լյութերանական եկեղեցական եւ ամբողջը հասցրեցին թագավորին։ Ըստ տվյալների, որ ինքը արդեն սկսում է ազնվականների երեխաներին սպանելու, ոչինչ չի լինում, նախ տեղում կախարդը ըստ երևույթին, բայց ինձ թվում է ինքնասպան է, թե դե ինձ կարծեք դա անձնական, բայց ասում են կախարդուին այնքան էր վախեցել, որ պալատից դուրս գալուց մինչև անտառացնում է մահանում, վախից սիրտը կանգնում է, եւ նա այս կինը Էլիզաբետը, որը խայտառակ արնահեղության էր սիրում, ուներ կին, ինքը դրան կոչվում էր կին երկաթե կին, ինչ էր անում, դրսից տա սաղավարտ էր ամբողջ հանդերցանքեր, ներսից տա փշոտ և տակ հանդերցանքեր, կանանց մտցնում էին մեջը, այնպիսի բան էին անում, որ բոլոր կողմերից ոնց որ բանը հյութ ճզմիչն է, չէ՞, տեսել եք, չէ՞, նռինը որ սեղմում է, ասենց սուր բաներ է սեղմում, միանգամից հյութը գա, դրա նման կնոջը ճզմել են, որ միանգամից արյունը գա, հոսի լցվի վանան, որտեղ գնա ներողություն, իր լոգանքը ընդունի, եւ ահա գալիս է թագավորի կողմից նշանակված մարդիկ զորքով, գալիս են, ջարդում են պարիսները, հանում են ընտեղից թակուն, հանում են այդ զոհերը, ընկնում են, սկսում են մանկալ, դատական գործ են հաստատում, դատարանում տանջանքի ենթարկված սպասուհիները բոլորը հաթաթ ասում են, ով ամեր է, քանի օգնություն սպան է, որ գյուղց են վերցրել, ում երեխան ա եղել, ինչ են արել, ոնց են կտրտել, ոնց են վառել, ոնց են ատամներով մաշկը փոքի, ինչ դաժանությամբ են ենթարկել, մեկին մկրատով են խփել, մեկին ոչխար խուզելու մկրատով, խայտառակություն պատմում են, եւ դատարանը որոշում է, քանի որ ինքը այդ բարձր ցեղից էր, նրան ուղղակի փակել մեկ սենյակում եւ ցմա բանտարկություն, ոչ թե սպանություն։ Ինչ են անում, վերցնում են պալատի սենյակներից մեկը, հիմնականում նրան ճանաչում են, պատուհանները քարով շարում են, քարով, եւ նրան փակում են այդտեղ կողքնեն մեկ զուգարան, եւ բոլոր պալատի պատուհանների դռների նույնիսկ տակից դրվում է պահակներ, որոնք հսկելու են 24 ժամ, որ ինքը չփախնի, այսինքն մի սենյակի մեջ ոնց որ զմրսում են առանց լույս, առանց որևէ բան, ըստ վկայության, որ եկեղ այդ ժամանակվա դատարանը ասում է եւ զինվորները ասում են, նա արդեն մի 3 վարկած կա, կես ասում են, նա անընդհատ ծիծաղում էր, գոռում էր, լացում էր եւ իր հրեշավոր ձեներով վախացնում էր մարդկանց, կես ասում են, որ ընդհանրապես ինքը չէր խոսում, իսկ մյուս մասը ասում են, որ ինքը գիշեր ցրեք ասում էր ապոտ։ Հիմա ասենք, ով է, ինչու այդպես եղավ, իրական նպատակը ասեմ ձեզ, ուրեմն նրան ձերբակալելու համար, ինչպես արդեն պատմաբանները ես շատ գործեր հայտնվել են, նրան ձերբակալելու համար նախ ասեմ, առաջինը նրա մասին գրում է 1720 թվի մոտավորապես 100 տարի հետո լյութերական մի եկեղեցական, որին պետք էր այդ գրառումը միանգամից տարածվում աշխարհում, եթե չմոռանանք Դրակուլան էլ մոտավորապես այդ ժամանակներն է գրվել, մի քիչ հետո
տարածվում աշխարհում, որ այսպիսի բաներ են եղել, դաժան կանայք է եղել, որը կարողացել է այդքան արյուն հեղել մարդու մոտ 2000, բայց այս գիրքը որակում աստաց է եւ արդեն տարածվել, ասկսել են շատ տպել, տարբեր տարբերակներ արուն խմել եւ այլն, եկե հասել է իրական մի տարբերակի։ Ըստ դատարանի որոշման այս սենյակից, որտեղ հանել են, եւ ինչպես նաեւ պատմաբաների մի մասն են ասում, դա մյուսները հերքում են, որտեղից նրան հանել են, նա չի եղել մենակ։ Նրան, ուրեմն, ձերբակալություն տվել է փոխարքա Տուզլա, Ավստրո-Ունգարիայի, Ավստրիայի փոխարքա Տուզլա։ Ըստ որոշ այդ ժամանակվա դատավորների, չէ, պատմաբանների, որոնք փաստեր ունեն, այդ սենյակում ոչ թե ինչ որ արել է, ինքը մենակով չի արել, ինքը ուղղակի եղել է ցուցադրական գործիքը։ Իրականում դա կազմակերպել են Տուզլան մի քանի իշխաններ, որոնք միշտ եղել են դիմակներով, եւ նրանց հետ շատ սերտ համագործակցող պալատական ծաղրացու, հենց այդ Ֆիցկոն, որը ամբողջ ինֆորմացիան 100%-ով հասցրել է արքաներին, եւ ըստ որոշ տվյալների, որ այդ կույսերի արունը հանել են, ոչ միայն հանել են, բնականաբար այլև ուրիշ բաներ են արել։ Եթե հիշենք, այդ ժամանակներում հենց Ունգարիայում էր տարածված կույսերի մի սուտելը կամ այլ այլասերվացություններ անելը։ Ըստ որոշ տվյալների, որը գրված է տարբեր տեղերից դուրս է գալիս, այնտեղ եղել են 3 դիմակով տղամարդ։ Մեկը եղել է Տուզլան, երկուսի մասին անհայտ են ասում։ Փոխարքան, եւ ինչու փոխարքան վերածվեց այս կայսրուհուն, հիմա կբացատրեմ այդ մասին, ինչպես ներկայացնում են պատմաբանները։ Հա, եւ ասում են, այդ սենյակում, որտեղ նրանք արել են հիմնական այդ ծիսակատարությունները, եղել են կաբալիզմի նշաններ, որը լրիվ համապատասխանում է այդ, ինչ ասեմ, խազարական թուրքա ջուդա խառնուրդ իրավիճակին։ Հիմա ես ասում եմ պատմաբանների մյուս մասը, որոնք հսկայական պատմաբաններ ընկել են այդ ժամանակվա հին թղթեր, արխիվ, մարդահամար եւ այլն, եւ հայտնել են մի բան։ Նախ, եթե վերցնենք Թաքու ժամանակում նրա 12 գյուղում, այդ 12 գյուղում մաքսիմում ապրել են 3-4000 հոգի, այնպես որ ինքը չէր կարող այդտեղից 2000 հոգու սպանել։ Սա նրանց վարկածն է, թողնենք սրան։ Չնայած Գինեսի գիրքը գցել է, որ աշխարհի ամենաշատ խայտառակություն, աշխարհի ամենաշատ մարդ սպանած են գերա Գինեսի գիրք, դա գիրք չէ, դա հիմարություն է։ Հա, եւ պատմաբանների մի մասը, որոնք հայտնաբերել են այդ ժամանակների տարբեր երկրների եւ տարբեր այլ գրառումներ, պարզվում է, որ Էլիզաբեթը, նախ ինքը, որ երեխաները մահացել են, ինքը փորձել է մարդկանց օգնել։ Ինքը շատ այդ ժամանակների առաջատար բժշկական դեղերով եւ այլն փորձել է մարդկանց օգնել։ Ինքը շրջվել է գյուղերով, որի մասին կա նաեւ այլ վկայություններ, ելեմ ասում, բոլորը վկայություններ են։ Շրջել է գյուղերով եւ տեսել է ովքեր հիվանդ են, տեղում ունեցել է մի այսպես հեքիմ տատիկ, որը դեղաբույսերով եւ այլն կփուշեր, իսկ ովքեր ծանր էին կամ ասենք անտառում կենթանիներ հարցակվել վրան եւ այլն, կամ ինչ որ հիվանդություններ ունեին ծանր, նրանց տեղափոխում էին պալատ, որոնց ինքը կերակրում էր, բուժում էր եւ բաց էր թողում։ Եթե մենք վերցնում ենք այդ ժամանակվա պատմաբանների նաեւ մյուս արխիվներից հանած թղթեր ուրիշ երկրների կամ տվյալ հենց երկրի, որը արխիվում պահել է այդ ժամանակվա երկու հակասական թղթ, մեկով որ սպանվել է 650 հոգի կամ 2000 հոգի, մյուսով ընդհանրապես 25 հոգի է մահացել 20 տարվա մեջ այդ պալատի մոտ, որը լրիվ նորմալ է, հաշվելով որ եթե այդ պալատում կար հիվանդանոց, կա հնարավոր էր որ 20 տարվա մեջ տարի մի հոգի հիվանդանոցում մահանա, որոնք թաղված են եղել հենց այդ տեղում, որն էլ գտավ Տուզլան որպես ապացույց, իր հետ բերել էր 350 վկա, դատարանում 300-ն էին ներկա, պարզա չէ, սպիսի խայտառակ շոու ձևով։ Ըստ որոշ տվյալների, նա այդ ժամանակ օգտագործել է բոլոր դեղամիջոցները, եւ ըստ տվյալների, ինչու Լյութերյան պապիկը բարձրացեց այդ հարցը, կա այստեղ երկու տարբերակ։ Մեկը ասում է, որ ճիզվիտությունից Լյութերյան փոխվել է, այսինքն կաթոլիկությունից դարել է Լյութերյան, դրա համար են իրեն հալածը եւ փորձել նրա մեջ կախարդ գտնել, իսկ մյուսներն էլ ասում են, որ ինքը եղել է կալվինիստ եւ չի ընդունել ամստնո կրոնը, դրա համար նրան իսկ այն ժամանակ դա համարվում էր ամենամեծ սպանակրոնից հրաժարվելը։ Մենք ինչպես տեսել ենք նույնիսկ 20-րդ դարի սկզբի մեր Մարկոս աղա Ալիմյանը ծանր հիվանդ էր, որ տղան ամուսնանում է ռուսի հետ հերչիներում, նույն վիճակն էլ էստեղ է։ Եվ այս ամբողջ ֆոնի վրա սկսվում է հորինվել նման պատմություն։ Ես առավել քան հակված եմ, որ հնարավոր է ինչ-որ մասը հորինված լինի, հնարավոր է ոչ,
Որովհետև այս երեք ֆակտորը, տեսեք, ինչու հորինեց ռոմեական կայսրությունը սա։ Նախ կայսրությունը հորինեց, որովհետև նրա եղբայրը արդեն երկու գայ էր, եւ ոսմանները նրան լավ պաշտպանում էին, ինքը ձգտում էր ռեշպոսպոլիտան նորից վերակազմեր, եւ նրանք վախ էին տեսնում հզորացող կողքի պետության մեջ, եւ ամեն ինչ արեցին, որ նրա ցեղական աստիճանը Ա անվանասրկվի ժողովրդի աչքին, եւ Բ նաեւ սպանել տվեցին ազնվականների աղջիկներին, որպեսզի ազնվականներն էլ չհեղափոխվեն գնան իրենց բարեկամի մոտ։ Սա տարբերակն է։ Տարբերակ երկրու, եթե մարդը իրոք բժշկությունը արել, բնականաբար 20 տարվա մեջ 25 դիակը, այդ ամենաչնչին բանն է այն դարաշրջանում, որ մահացել է։ Եվ Գ, որով նրանք փորձել են ցույց տան, ինչպես Վիցկոն ցույց էր տալիս, որ նա մարդ է սպանել, ուրեմն գտնում են մի դիակ սառած անտառում, որին կենդանիները կերել են, նրա վրա հետքերը կորել են, մահանային բռնել, որ սրան սպանել է հենց Կոմսուհին։ Եվ երրորդ տարբերակը, որ արխիվի ամենաուժեղ փաստաթուղթն է, նա վախեցել է ու եղել է հենց Սիրուհին։ Սիրուհին է եղել հենց գահաժը փող կայսրի, եւ ինքը որ սկսել է արդեն ծերանալ, փող կայսրը սկսել է Սիրուհին էր պահել, եւ դրա համար ուղակի նա խանդի տեսարաններ է սարքել, դրա համար փորձել է նրանից ազատվել, բայց ինքը չէր կարող թակավոր եղբայր ունեցող մարդուց այն էլ իրենց հակառակորդ զորքի անընդհատ հարցակվող այդպես հանգիստ հեռանալ, որոնց ընտանիքը, կոմսա ազնվական ընտանիքը երեք պետության թակավոր էր, այն էլ Ռուսաստանի հաղթած թակավոր էր մեկը, չէր կարող ինքը ուղղակի վերցնել, ասել չէ, էլ դու իմ սիրուհին չես։ Բարձ։ Եվ հաջորդ տարբերակը կա, որ այդ ժամանակների ամենաուժեղ բանն է, մենք գիտենք ինչքան դաժան են եղել այն ժամանակվա բժշկությունները, այսինքն մարդիկ, մարդկանց հատուկ հեռացրեցին, այս մասին ես ասել եմ, արխիվները, գրադարանները թալանեցին, ստեղծեցին այդ սուտ, իբր խաչաճիր, իբր տաճարական, իբր բան, մասոնա այս նույն կաբալիստականները վերցրեցին փորձեր անելով մարդկանց, գրագիտությունը վերցրեցին, մարդիկ փորձում էին ամեն ինչով բուժվել հիվանդությունից և ահավոր ցավոտ։ Օրինակ ամենաահավորը դա արյուն թողելն էր։ Բոլորդ գիտեք, որ կտրում էին երակները կամ կտրում էին լեզվի տակը, որ ամենացավոտ տեղն է, մեծ երակները, որպեսզի արյունը խոսի, բուժում էին դրանով թե տիֆը, թե որովանիային, թե չուման, թե եսիմ, ինչ կար դրանով էին բուժում, եւ պլյուս դրան այդ տեղը, որպեսզի իրենք դիզիֆիկացնեն, երման երացած կարմրած բաներ էին դնում այդ կտրված տեղը, աղյուսներ։ Սահավոր ցավի մթնոլորտ էր, եւ շատ մարդ սրան չէր դիմանում։ Էլ չհաշվենք, որ կարող էր հենց այս ցավից շատ մարդ մահանալ եւ արյուն թողելն էլ հետո ապացուցվեր, որ ստար խայտառակությունը միանշանակ, եւ դրա համար անունը կպավ։ Այսինքն ժամանակի առաջատար բժշկությունը օգտագործելով մարդկանց բուժման մեջ, նա դարավ մարդասպաներից ամենամեծ։ Ես էլ եմ կրկնում, ես ոչ մի վարկած չեմ բացառում, քանի որ ամբողջ պատմության մեջ ինքը մտել է որպես ամենաարյունարբու Կոմսուհի, որ աշխարհում միակ, ասենք, մի հոգու հրամանով այդքան մարդասպանվել հանունի կյանքի, միսով նաև ասում եմ, որ սա մի ամտություն է, որտեղ կարող են գլխին է սարկած լինել բժշկության պահով, որպեսզի անունը գցեն։ Չէ, որ այդ ժամանակ ամեն ինչ անում էին, որ մեկը մյուսի հողին տիրեր, իսկ ցանկացած պալատական թեկուսի միկվա ինտրիգներում ամեն ինչի տակ մարդիկ պարկվեն։ Հասարակ բան, հիշեցնեմ էլի, Կարեն Սիմոնյան, այս գոյ թատրոնի նշանակված եղցի այլասերվածը, ով գիտի մի տեղ գործ են խոստվել, եկավ, վերցեց, ստորագրեց, հանձնեց, իսկ այն ժամանակ ինչ էր ասես, չի եղը 15-րդ դարին է, վայրի դար։ Եվ վերջապես ուզում եմ այս պատմությունը ավարտել նաև մեկ հետաքրքիր թեմայով, որ նա որ մահացավ, նրան թաղեցին իր զոհերի մոտ, ում գտան, եւ նրա հետ նրանից առաջ սպանեցին պալատական ծաղրացու Ֆիցկոին, որովհետեւ նա շատ բան գիտեր, դրա համար նրան ոչ ազնվական սպանեցին, բայց կնոջ անունը մնաց, բերեցին պատմություն 100-120 տարի հետո, սարքեցին աշխարհի պատմություն, վախենալու արունոտ եւ այլն։ Մենք ցավոք սրտի չգիտենք սա հետևանքներ ինչա, բայց մի բան պարզ է, որ բոլորը նշում են, այնտեղ նրա հետևը կանգնած էին երեք դիմակավոր եւ թիկնոցավոր տղամարդ, իս սենյակում գոյություն ուներ, նշտրված էր կաբալիստների նշանները։ Էնպես որ սրանից հետևություն, անկախ նրանից այդ կինը զոհ գնաց, թե ինքներ զոհ տվողը, վերջում բնականաբար ինքը զոհ գնաց, մնացածը կենդանի մնացին,
ոչ փողկայսրը կորավ, ոչ նրա հետի երկու անհայտ տղամարդը։ Զուգահեռներ, Հայաստանի Հանրապետության պատերազմում միտումնավոր կերպով 7000 տղայի արյունից հեռացրեցին, կան կինը, որ ասում էր, թե մենք փրկել ենք, այդքան դասալիք ենք ունեցել, ոչինչ չենք կարել եւ այլն, նույն ձևով զոհ է գնալու։ Կլինի կաբալիստ, թե կլինի մասոն, թե կլինի ով, յետևում կանգնած Հայաստանի իշխանության յետևում միշտ կանգնած դիմակներով եւ կապիշոնները գլխներին քաշած երկու կամ 3 կամ 15 տղամարդ։ Հույսով եմ այսօրվա հաղորդումը դուր եկավ ձեզ։ Մաղթում եմ մեր ազգին մի քիչ խելք հավաքեք։ Մեկ անընդհատ գրում է ինչ ես առաջարկում, հարգարժան հետևորդ։ Ես 10,000 ձև եմ առաջարկի։ Եթե որևէ մեկը ձեզ դուր չի գալիս հենց այս ուղեկ, նայ ուզում եք ասեք ինչ ես առաջարկում։ Կրկնում եմ, առաջինը փորձիր սուրճ չխոսալ, առաջինը փորձիր պարտկեշտ ապրել, փորձիր դիմացինին, եթե սխալ անում, թեկուզ փողոցում աղբաթափում, նկատողություն անել, ճիշտը պահել, այդքանով դու արդեն նպաստած կլնես Հայաստանին։ Ստեսություն ձեզ։